Բարձր զարգերեթե որտեղ մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթոդում, այսօր մենք զրուցելու ենք օրվերի կենտրոնի նախկին աշխատակից վերլուծաբան Անդրանիկ Հովհաննիսյանի հետ, բարձր հարգելի Անդրանիկ։ Բարի երեկո, Բորիս ջան։ Ձեր օգնությամբ մենք ամիսներ առաջ կարողացանք հասկանալ որոշակի պրոցեսներ, որոնք տարվում են Փաշինյանի թիմի կողմից։ Հիմա այսօր նոր այսպես քննարկումներ սկսվեց, չնայած տեղեկատվությունը շաբաթներ շարունակ կար, խոսքը գերիների վերադարձի եւ դրա դիմաց Ադրբեջանի հնարավոր ակնկալիքների մասին է։ Դուք ձեր Telegram ալիքում նաեւ անդրադարձ եք արել սրան, ես սրա մասին եմ խոսել։ Դուք գրել եք, որ չկա այդպիսի Ադրբեջանի կողմից պահանջ, այլ կա պայմանավորվածություն, նոյեմբերին Փաշինյանի եւ Ալիևի միջև ձեռք բերված։ Իրականում ինչ է կատարվում, այսինքն այդ պայմանավորվածության արդյունքում եղած այդ կետերը, որոնք այսօր հրամցվում են իբրև թե գերիների դիմաց պահանջվող պատասխան այսպես քայլ։ Իրականում նոյեմբերին ձեռք է բերվում եւ իրականացվելու է, թե հնարավոր է խոչընդոտել այդ process-ը։ Նախ միանգամից ասեմ, որ ես վստահ եմ, որ մենք կարող ենք խոչընդոտել այդ ամենը, որ տեղի չունենա, որովհետև ես կարծում եմ, եթե նման բան տեղի ունեցավ, դա կնշանակի, որ հետագայում ադրբեջանական կողմը եւ չի բացառվում, որ այլ կողմեր, այդ թվում ինչ որ ահաբեկիչներ կամ թուրքական կողմը բարբերաբար գերի վերցնեն հայ զինվորներին եւ ստիպեն, որ որպես նախադեպ արդեն իսկ տեղի ունեցել նախկինում տարածքներ զիջել կամ ինչ որ այլ հարցերում զիջումների գնա հայկական կողմը։ Ես կարծում եմ, որ միանշանակ մենք պետք է ամեն ինչ անենք, որ խանգարենք, որ նման բան տեղի չունենա, որովհետև հետագայում իհարկե շատ մեծ խնդիրներ է դա առաջացնելու մեր ժողովրդի եւ մեր պետականության համար։ Ինչ վերաբերվում է այդ ուրեմն պայմանին, պայմանավորվածությանը, ես եթե հիշում եք նախկինում մի քանի անգամ դրա մասին խոսել եմ, անգամ հարցազրույցներ եմ տվել եւ հրապարակավ դիմել եմ հասարակությանը դեռ 2020 թվականի դեկտեմբերին։ Ես ասել եմ, որ նոյեմբերի 10-ից հետո, երբ այդ հայտնի համաձայնագրությունը ուրեմն հրապարակվեց, դրանից հետո գաղտնի հանդիպումներ են տեղի ունեցել եւ գաղտնի բանավոր պայմանավորվածություններ են տեղի ունեցել Փաշինյանի եւ Ալիևի միջև։ Այդ թվում ես մի շարք ուրեմն հարցեր բարձրաձայնել եմ, որ միակողմանի զիջումներ են լինելու տարածքային Հայաստանի Հանրապետության կողմից, որ զորքերի տեղաշարժում է լինելու, այսինքն հայկական զորքը հանվելու է Արցախից եւ այլն, եւ գերիների հարցը հետագայում ադրբեջանական կողմը օգտագործելու է եւ չի բացառում, որ գալիք, եթե իհարկե տեղի ունենան արտահերթ ընտրությունները, արտահերթ ընտրությունների ընթացքում նաեւ այդ հարցը ուրեմն օգտագործվի Ալիևի եւ Փաշինյանի միջև, օրինակ չի բացառում, որ մոտ 30 կամ 50 գերի ադրբեջանական կողմը վերադարձնի Հայաստանին եւ դա ուրեմն ասենց իշխանական կողմը հրճակի որպես իրենց հաղթանակ եւ իհարկե օգտագործի ընտրությունների ընթացքում։ Հիմա այսինքն մենք այս պահին ինչ իրավիճակ ունենք, այս 3 կետերը կարմիր շուկային առնչվող Քյարքի Տիգրանաշեն համայնքին առնչվող եւ այլ կետ եւս նշված է, այսինքն մենք ունենք իրավիճակ, որ Նիկոլ Փաշինյանը ձեռք է բերել պայմանավորվածություն եւ փորձում են դա ինչ որ մանիպուլյացիաների միջոցով, այսինքն հանրության բացական արձագանքը մեղմել, ասել դե լավ ոչինչ, կարևոր է 200 գերին վերադարձվեցին։ Անշուշտ, տեսեք, 200 գերի ուրեմն կյանքերը մեզ համար շատ կարևոր են։ Եթե անգամ 2 գերի լինեն կամ 1 գերի լիներ, եւս շատ կարևոր է մեզ համար, բայց ես նորից կրկնեմ, եթե մենք գնանք նման զիջումների, դա կդառնա նախադեպ եւ հետագայում միանշանակ մեր թշնամի ուրեմն այդ պետությունները օգտագործելու են սա մեր դեմ եւ եւս ինչ որ գերիներ են վերցնելու եւ իհարկե ստիպելու են որ միակողմանի զիջումների մենք գնանք։ Դրա համար մենք պետք է պայքարենք այլ ուրեմն շրջանակներում,
միջազգային ուրեմն կառույցները պետք է օգտագործենք, պետք է դիմենք միջազգային կառույցներին, պետք է դիմենք Մոսկվային, որովհետև Մոսկվան է, չէ, հենց այդ լիազոր կողմ որպես հանդիսանում այդ պայմանին, հա, նոյեմբերի 10-ին ձեռք բերված։ Եվ իհարկե Մոսկվան պետք է այս հարցում իր կտրուկ խոսքը ասի եւ իհարկե ադրբեջանական կողմին ասի, որ նման ուրեմն քայլերի դիմել ուղղակի չի կարելի, սա կոչվում է ահաբեկչություն եւ ոչ ավել ոչ պակաս։ Փաստացի այո, մենք այսօր ունենք նման իրավիճակ, որ մեզ ստիպում են ուրեմն տարածքները հանձնել, մեզ ստիպում են որ զորքը մենք հանենք Արցախից, բայց ես ասեմ հետեւյալը, որ սա միայն ադրբեջանական կողմից այդ տիպողական ռետորիկան չի, սա նաև դավաճանությունն է հայկական կողմից, այսինքն կոնկրետ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների կողմից։ Սրա մասին ես եւս նախկինում ասել եմ դեռ միջև պատերազմը, սեպտեմբեր ամսին եմ ասել եւ միջև այդ եմ նաեւ ասել, որ հայկական կողմը գաղտնի ուրեմն հանդիպումներ է ունեցել բազմաթիվ ադրբեջանական կողմի հետ։ Մեկի անունը տվել եմ, հա, Արսեն Խարատյանը, որը փախուստի էր դիմել պատերազմի ընթացքում Միացյալ Նահանգների քաղաքացի է, բայց պարզվում է վերջերս կարծեմ անգամ Արցախ է այցելել, ինձ համար շատ զարմանալի է դա, բայց իր մոտ դա ստացվել է փաստացի։ Հիմա տեսեք այդ գաղտնի հանդիպումների ընթացքում պայմանավորվել են, որ հայկական կողմը միակողմանի զիջումների է գնալու։ Իսկ պատերազմի ընթացքում արդեն իրավիճակը այնպես էր, որ ամբողջ Արցախը պետք է հանձնեին Ադրբեջանին։ Հայկական կողմը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատրաստ է եղել այդ քայլին։ Եվ դա պետք է ունենար ոչ թե 44 օրվա ընթացքում, այլ մոտ 1-2 շաբաթվա ընթացքում։ Երկու պատճառ խանգարեցին, որ Արցախը հանձնվի ամբողջությամբ Ադրբեջանին։ Առաջինը դա մեր քաջարի ուրեմն հայ զինվորներն էին, եւ երկրորդ պատճառը այն էր, որ ուղղակի ռուսական կողմը հաշվի չառնելով ադրբեջանական եւ հայկական ուրեմն կողմերի կարծիքները ներխուժեց այդ պատերազմին իր զորքը ուղարկեց Արցախ եւ այսպիսով մեր ուրեմն զինվորների շնորհիվ եւ ռուսական կողմի օգնությամբ մենք կարողացանք փրկել այն մասը Արցախից, որ այսօր ունենք։ Բայց քանի որ դա ձախողվեց, ամբողջ Արցախը չհաջողվեց Փաշինյանի կողմից հանձնել Ադրբեջանին, հիմա այդ պայմանավորվածության են եկել նոյեմբերի 10-ից հետո, որ ուրեմն այսպիսի մենք կօգտագործենք, հա, հայ գերիներին ես կպահեմ, Ալիևը ասել է, եւ մենք ուղղակի այսպես մանիպուլյացիայով կստիպենք ձեզ, որ դուք այդ տարածքային զիջումների գնաք, հայկական զորքը հանեք Ադրբեջանից, այն ստրատեգիկ ուրեմն ճանապարհները, որ մնացել են ձեր կոնտրոլի տակ, պետք է մեզ հանձնեք եւ այլն, սա 3 կետ չի, սա շարունակական է լինելու անպայման։ Այս պնդումներն իհարկե դուք անում եք նաև շատերն են անում, ինչ շահ ունի այստեղ Փաշինյանը, ինչ է ստանում դրա դիմաց, այսինքն միայն այսպես խելագարության կանխավարկածով կարծում չարժի մոտենալ։ Չէ, ես այստեղ տեսնում եմ երկու հստակ պատճառ, իհարկե այդ պատճառները գուցե ավելի շատ են, առաջինը դա գումարն է։ Նիկոլ Փաշինյանը ստանում է շատ մեծ գումար սրա համար եւ ստանում է ոչ միայն ինքը, այլ իր ամբողջ թիմը եւ իրենք համոզված են, իրենք վստահ են, որ կհաջողվի իրենց ուրեմն ճողորկել Հայաստանից, փախչել ուրեմն արևմուտք, չգիտեմ, Կանադա կամ Ֆրանսիա կամ մի այլ պետություն եւ այնտեղ վայելել այդ գումարը մինչեւ իրենց կյանքի վերջ։ Երկրորդ պատճառը այն է, որ Նիկոլ Փաշինյանը եւ տեսեք այն իր թիմը, իր թմի մեծամասնությունը ուղղակի ատում է հերոսներին, ուղղակի ատում է արցախցիներին։ Եվ այդ ատելությունը այս 3 տարվա ընթացքում իրենց մոտ հաջողվել է նաեւ հասարակության մոտ տարածել։ Եվ տեսեք դուք այսօր ես ուրեմն վերջերս մի դեպք հա տեղի ունեցավ այդ տաքսիստի հետ եւ հաճախորդների, որ ուղղակի լսելով արցախյան բարբառը, նա ստիպեց, որ արցախցիները դուրս գան մեքենայից։ Սա այդ ատելության արդյունքն է, պարզապես։ Անդրան, ես շաբաթներ առաջ, երբ որ մենք խոսում էինք, դու ասացիր, որ Փաշինյանը Ղազախստանում գաղտնի բանակցություններ է ունեցել թուրքական կողմի հետ, այն ժամանակ դու ասացիր, որ ցեղասպանության հարցի դուրս մղումը միջազգային օրակարգից եւս պայմանավորվածությունների շրջանակում է եղել։ Քո այդ հայտարարությունից հետո անցավ որոշակի ժամանակ, սկզբում անհավատալի էր դու, հետո այլ վերլուծաբաններ դրա մասին խոսեցին, մամուլը սկսեց գրել եւ նաեւ հետո Փաշինյանի հռետորաբանությունից հասկանալի դարձավ
որ ինքը պատրաստվում է գնալ նման օրակարգի, այսինքն ցեղասպանության հարցը հանելը, այսինքն այդ Թուրքիային խանգարող այդ կետը չեզոքացնել։ Հիմա երբ որ մենք նայում ենք այս գործողություններին Փաշինյանի նաև այս սպասվելիք քայլերին ցեղասպանության մասով, դուք քանի որ գիտեք, որ առաջինը դուք եք ասել, որ բանակցել են թուրքերի հետ դրա մասին, դուք տեղյակ եք, թե դրա դիմաց ինչ է ստանալու ինքը, թե ոչ։ Տեսեք, խնդիրը ամբողջ նրանում է, Բորիս ջան, որ ոմանց մոտ դեռևս պահպանված է այդ կարծիքը, որ իբրև եթե ինձ աքսորել են Հայաստանի Հանրապետությունից, աքսորել են ներկայիս ռեժիմի, ուրեմն այդ ներկայացուցիչները, ուրեմն ես ունեմ ինչ որ անձնական շահ կամ անձնական ատելություն այս իշխանության դեմ։ Քավլիցի ես երբևիցե որևէ մարդու դեմ ատելություն չեմ ունեցել եւ չեմ ունենալու, դա ինձ սազական չի եւ երբևիցե ես իմ անձնական շահ, պետական շահից վեր երբեք չեմ դնելու։ Եվ ես խոսում եմ եւ հրապարակավ բարձրաձայնում եմ այն փաստերի մասին, ինչի ես վստահ եմ եւ համոզված եմ այդ փաստերին, որովհետեւ ուղղակի եթե դա ինչ որտեղ ես լսած լինեի, կասկածանքներ ինձ մոտ լինեին, ես երբեք դրա մասին չէի խոսի։ Ես ցավում եմ իհարկե, որ ես խոսում եմ, անցնում են ամիսներ եւ հետագայում նոր արդեն այդ թեման դառնում է որպես արդեն առօրյա թեմա եւ բոլորը դրա մասին սկսում են խոսալ եւ ասում են ինչ անենք հիմա, որ սա տեղի չունենա։ Տեսեք, այդ իհարկե այդ հանդիպումները, որի մասին ես բարձրաձայնել եմ Ղազախստանում Թուրքին պատկանող այդ հյուրանոցում, Ռիքսոս Ալմատի հյուրանոցում, դա հենց այդ նաեւ ցեղասպանության մասին այդ թեման շոշարկվել է եւ սրա դիմաց Փաշինյանին ուրեմն եւս մեծ գումար է առաջարկվել եւ նաեւ տեսեք ինչ խնդիր են իր արժեվ դրել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ուրեմն տարանջատվի եւ այդ ռուսական ազդեցության տակից դուրս գա անդրից։ Դրա համար նաեւ ինչ կարեւոր խնդիր կա։ Էներգետիկ ոլորտում Հայաստանի Հանրապետությունը կախվածություն ունի Ռուսաստանից։ Եվ ստեղ թուրքական կողմը ուրեմն այսպիսի առաջարկ է արել հայկական կողմին, եթե դուք ուրեմն ցեղասպանության մասին քիչ խոսեք, Արցախյան ուրեմն հիմնախնդրի մասին այլևս չխոսեք, մենք ձեզ այդ հարցերում կօգնենք։ Նախ եւ առաջ մենք սահմանը կբացենք Հայաստանի հետ, մենք ինվեստիցիաներ ուրեմն կուղարկենք Հայաստանի Հանրապետություն, մեր գործարարները կգան Հայաստանի Հանրապետություն եւ այդտեղ ուրեմն ֆաբրիկաներ կբացեն տարբեր տեսակի եւ բացի այդ էներգետիկ ոլորտում մենք կարող ենք ձեզ օգնենք էներգիայով, հատկապես Վրաստան առաջին փուլում Վրաստանից է այդ էներգիան գալի Հայաստանի Հանրապետություն, հետագայում ուղիղ արդեն Թուրքիայից Հայաստան է գալու եւ սրանով Հայաստանը արդեն էներգետիկ շատ կարեւոր ոլորտում Ռուսաստանից ոնց որ տարանջատվելու է, կտրվելու է։ Ինչ գումարի մասին է խոսքը։ Տեսեք, քանի որ ես այդ գումարը շատ հստակ չգիտեմ, ես կարծում եմ, որ ինձ կողմից շատ սխալ կլինի, եթե ես հիմա պատահական ինչ-որ գումար ասեմ, ուղղակի դրա համար չեմ կարող ասել, բայց ավելի քան վստահ եմ, որ խոսքը գնում է շատ մեծ թվի մասին, չբացառվում մի քանի 100 միլիոն կամ մինչև միլիարդ անգամ, բայց դա միանգամից մեկ տարվա կամ երկու տարվա գումար չի, դա մեծ ծրագիր է։ Եվ այդ ծրագրի շրջանակներում Հայաստանը ուղղակի պետք է դուրս գա եւ կտրվի Ռուսաստանի Դաշնությունից։ Եվ սա ոչ թե միայն Թուրքիայի շահն է, այս շահը բերում է հարցնում է մեզ արդեն Վաշինգտոն եւ Լոնդոն, այսինքն այնտեղից է նաեւ գալիս այս ամեն ինչը։ Շնորհակալ եմ Անդրանիկ ժամանակ տրամադրելու մեր հարցերին պատասխանելու համար։ Նոր թեմաներ եւ նոր հետաքրքիր տեսակետներ ունենալու դեպքում մենք ապահովում կապված։ Ես եմ շնորհակալ Բորիս ջան, մոտակայքում դեպ ապրիլի 30-ին վարչապետը Կազան է մեկնելու, այդ ուրեմն տեղեկությունը, որ տարածվում է Հայաստանի Հանրապետությունում, իբրև թե ապրիլի 23-ից մինչև ապրիլի 30-ը նա հրաժարական կտա։ Ես ավելի քան վստահ եմ, որ դա չի համապատասխանում իրականությանը, որովհետև նա ուրեմն մի շարք երկրների վարչապետներին հստակ ասել է, որ որպես վարչապետ մասնակցելու է Կազանում Եվրասիական պետությունների այդ խորհրդի կազմում, այսինքն դա տեղի ունենալու ապրիլի 30-ին Կազանում։ Նշանակում է, որ մինչև ապրիլի վերջ մենք չենք տեսնի վարչապետի նաև հրաժարականը, բայց կարող է մենք տեսնենք ինչ որ
Եվս գաղտնի հանդիպումներ Կազանում, Տատարստանում, որտեղ թուրքական ազդեցությունը շատ մեծ է։ Հասկանալի։ Դե հետևենք ամեն։